Բաց գումար։ 70 միլիոն դրամի դեպքում նոր մենք կանգնում ենք մոտավորապես 0 գրավատանտերն էլ ստանում են մոտավորապես գրավատան աշխատողի չափ դախով։ 70 միլիոն դրամի դեպքում էլի։ 70 միլիոն դրամը հենց այդ հաշվեքին 70 միլիոն դրամը հենա հետա հետա կփակի, կտանի, կդնի բան, ամեն ինչա։ Բանկ իր հանգիստ այդ նույն աշխատավարձում 300,000-ը կգա հեչպես, միա իր համար բանկից կստանա։ Աշխատողներն էլ կգնան կգիտու, սա։ Այդ նույն գումարը 70 միլիոն դրամը հաշվեք, ինչքան է կոպոսը։ Կառավարության ինչ պետք է ասեմ, կառավարություն առաջի հերթին սկսեք նրանից, կա այտենց որենք սահմանող, այսինքն ինչ-որ կարգավորող, որը կարգավորումը ասենք մեկուս այդ դրենքա չափերը ինչքանից ինչքան կարան վարձացնեն, օրինակի համար, ասենք 100,000-ից 6 միլիոն է դիմում, որտեղ է գրված դեզ բան։ Ձեր խելքի մոտիկ ընդհանրապես բան չէ։ Չո կարգավորող օրենք չկա, ես չգիտեմ, ես բան չեմ նայել։ Դա միջի 6 միլիոն է, թե չէ, 6 միլիոն գրված է, 6000 ապատիկ աշխատավարձի 6000 ապատիկ, 6 միլիոն կոնկրետ։ Համ օրինակի համար վարկային կազմակերպությունը 3 միլիոն է, չէ՞։ Վարկային կազմակերպությունը, որ ավելի մեծ լրացակներ ունի, ավելի մեծ շանսեր ունի, ո՞ նույն ոսկին, որ գնում են գրավատան, գրավատանը իրանց վարկի համար պատասխանատու են իրանց ոսկիով։ Իսկ վարկային կազմակերպությունում ամեն ինչով, ինքը կարա գաս, ես տնից քեզ հանի, իր տունը ծախի, իր ոսկու փողը, իր տոկոսը լավ ստանա։ Իսկ վարկային կազմակերպությունը ոսկով է, իր վարկի համար պատասխանատու։ Այսօր եկել վերել հասցրել են նրան, որ գրավածը ասենք այդ մրցակցությանը մի կերպ դիմանում են, մի կերպ, մի քիչ էլ ոչ մեկ չի խորանում, ոչ մեկ։ Ասենք վարկային կազմակերպությունը խափելով բազմամասնա մի տոկոսով վարկ եմ տալիս, տակից մի հատ ես մի հատ օրենքով անում, տակից մի մանր տարերով գրած ու վերջում տանում դնում ասես մի հատ վզին, ասում դե վեճ է փողերը։ Հիմա գնացեք մտեք, ես նույն վարկ ՍՀՄ-ը։ Այն որ ժողովրդի վիճակը, այդ նույն բաների հետևից չընդնելով, չեն ընդնում վարկային բանը, գրավատունների հետևից են ընդնում։ Բարսկետը այն բանը ի՞նչ անուն են դերասանի ռեկլամա անում Վարսկետեմի 150,000 դրամ, հա, մտոն։ Բանա, այս մին գրոպեում ես իմիշ, բայց չեն ասում էլ, եթե մարդու ցաներ վիճակը օգտագործելով վերջում դնում են մի հատ այնց են։ Այս վիճակի մեջ են գցում 150,000 դրամի համար, երկու շաբաթ դետած քելու համար 20,000 դրամ պետք է մտես։ Այնը ստիպված գնում մուծում է։ Դրանց մասին թող մտածեմ։ Ես չեմ պատկերացնում, լուսումներ ստացողները հենց եկան իրաց նստեցին իրաց տեղերը ու նորից նույն ավելի, չգիտեմ, արդեն հենց մտքերը մարդու մոտ առաջանում, որ ես ամեն ինչը հին դպրոցն է, որը որ եղել անցած տարի գարուն միջև գարուն, հին դպրոցն է, ուղղակի ուրիշի ձեռով շարունակվում է ինչ-որ մոծ ասեմ բաներ, որը որ եղել է 20 տարվա ընթացքում։ Ես մեն բաներն է կատարում ավելի կոպիտ ձևով, ուրիշի ձևով պրոստո։ Հեղափոխությունից առաջ։ Ինչ կատարվել հեղափոխությունից առաջ, հիմա կատարվում ավելի վատը ուրիշի ձևով։ Իմ կարծիքը դա է, արդեն կամաց-կամաց իմ կարծիքը դա է։ Կասեք ձեր անազգանը եւ Արտակ Պողոսյան աշխատակից գրավ։